երբ սկսում ենք, ասենք, մեջքը ցավումը, մենք սկսում ենք մեջքի վարժություններ անել, հա, այն ստանդարտ մեջքով բարձրացող վարժությունները, բայց դրանք ամենավերջին վարժություններն են, որ պետք է կատարել, երբ մեջքը ցավում է։ Այդ ժամանակ պետք է մեջքը ավելի շատ թուլացնել, որովհետև սպազմից պետք է հանել, որովայնի մկանները ամրացնել ու սիներգիայով որպեսզի աշխատեն։ Կան ապահով տեխնիկաներ, որոնցով կարող են մայրիկները հանգիստ աշխատել։ Իհարկե, հիանալի կլինի մասնագետի հսկողությունը, բայց մասնագետը բոլոր մայրիկների հետ չի կարող լինել։ Ամբողջ աշխարհում շատ ընդունված է հետծննդաբերական դասընթացները, կան կենտրոններ, որտեղ գնում են աշխատում են, բայց ովքեր որ չեն կարողանում, հանգիստ աշխատում են տանը ու շատ լավ կլինի, որպեսզի հենց մեր մայրիկները չմոռանան այդ մասին, բալիկի ծնվելուց հետո մի քիչ հոգ տանեն, լսեն իրենց մարմին, սկսեն հասկանալ իրենց մարմինը, որովհետև ոչ թե մասնագետը ասի սա, այլ զգան այս պահին մեջքս ցավում է, արդեն մասնագետը ասել է, ծրագրով սովորել են, ուրեմն ես սա պիտի անեմ։ Մի քիչ լսեն ու հետևեն իրենց։